Դիզենք ստեղծենք այն թուրքերին դեինց բռնդեն։ Հադրութը օկուպացված չի մնա, Մեծից փոքր բոլորի երազանքը նույնն է, վերադարձ դեպի տուն։ Հադրութի նկարներից մեկը կխնդրեմ, որ ինձ տան, ես գործեմ։ Հադրութի պատկերը գույնն ու միջավայրն ուրիշ էր, պատերազմից առաջ էլ, հետո էլ հայրենի տունը Տաթևի սրտում է։ Հենց առաջին աշխատանքն ավարտիք ամբողջացնի նաև Հադրութի ձեռագործ պատկերը։ Երևանում ենք օդը այնքան մաքուր չի, ինչքան որ Հադրութում էր։ Երևանում ենք այնքան մեր անուշաբույր ծաղիկներից չկա, ինչքան որ դեղ էր։ Հադրութիների կիսատ մնացած գործերը, երազանքներն ու ձգտումները խտացել են նույն վայրում։ Տեղահանվածների երևանյան հավաքատեղին Հադրութի նորաբաց մանկապատանեկան կենտրոնն է։ Այս պահին այն ունի 312 սան։ Մենք բան չենք բերել այնտեղից, ինքներս մենք սկի հագուստի շորել չենք բերել, որտեղից բերել։ Այս ինչ դուք տեսնում եք, այս մի ամսվա կտրվածքով, այստեղ ստեղծված աշխատանքները։ Արցախցի փոքրիկների ձեռագործ աշխատանքները հասել են օվկիանոսից այն կողմ։ Տեղահանված արցախցիներին օգնելու համար Արա Գևորքյանը բարեգործական վաճառք կազմակերպել Սիդնեյում եւ Նյու Յորքում։ Հադրութի երեխաների նկարներն էլ կվաճառվեն Մոսկվայում։ Պատկերացրեք, նկարվեց Սիդնեյի օպերան կողքը Տատիկ-պապիկի արձանը։ Հիմա հանձնարարությունը արդեն տրված է, որ Մոսկվայի հետ անենք այդ ցուցահանդեսը, էլ իմ ընկերներն են օգնում Մոսկվայից, եւ նրանք ամեն ինչը կկազմակերպեն, ամբողջ այդ վաճառքից գոյացած գումարները կփոխանցվի այս կենտրոնին, այս երեխաներին։ Այս կենտրոնն անվճար հաճախում են 3-ից 18 տարեկան հադրութիները, վարպետության դասերին հաճախ մասնակցում են նաև ծնողները։ Արփի Մուրադյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։